Ղարաբաղի մեր ժողովուրդը կառավարության աջակցությամբ պետք է տնավորվի Հայաստանի Հանրապետությունում, վարչապետ։ Հարավային Կովկասում հարատև խաղաղության համար հնարավորության պատուհան է բացվել, Էրդողան։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը կավարտվի այն ժամանակ, երբ Ռուսաստանը հասնի իր առջև դրված նպատակներին, Պեսկով։ Անհնար է հարգել ժողովրդավարությունը և միևնույն ժամանակ միջամտել այդ ժողովուրդների ընտրություններին, Պապուաշվիլի։ Սենատը Միացյալ Նահանգների պատմության ընթացքում ամենաերկար շաթդաունի դադարեցման վերաբերյալ բանաձև է ընդունել։ BBC-ի տնօրենը հրաժարական է ներկայացրել Թրամփի ելույթի շուրջ ծագած սկանդալի պատճառով։ Թայլանդը կասեցրել է Միացյալ Նահանգների միջնորդությամբ Կամբոջայի հետ ձեռք բերված խաղաղության հռչակագրի գործողությունը։ Ֆիլիպիններում Ֆունգ Վոնգ թայֆունի պատճառով առնվազն 2 մարդ է զոհվել, ավելի քան 1 միլիոնը տարհանվել։